քանի առաջ բարդ տանք Աստուծո, որ ավասիկ այս երեգոյան անգամը ևս մեզ մեր յուրականչուրին առիթը ընծայեց, մեզ մեր յուրականչուրին առիթը տվավ, որպեսզի այստեղ հավաքվելով իր ներկայությամբ, բահմը գդրվելով մեր արորիայեն, մեր ամենօրյա վազվզուգեն, մեր ամենօրյա մտահոգություններեն, գալու այստեղ և խաղաղական և հանգստյան այս երկու ժամերկություններով նաև մեր հոգիները քիչիկմը առավել ևս ազնվացնելու։ Գարենանք, որպեսզի այս երկու ժամերկություններով մեր հոգիները քիչիկմը ավելի ևս վեր բարձրացնելու առաստված, որովհետև այնքան գեղեցիկ կերպով մեր եկեղեցական հայրերը խաղաղական և հանգստյան այս երկու ժամերկություններուն ընդմեջ են, այսօր մեզ մեր յուրականչուրին գհիշեցնեն հետևյալ ճշմարտությունները։ Առաջին, խաղաղական ժամերկության ընդմեջ են, անգամը ևս գհիշեցնեն, անգամը ևս մեզ գզորացնեն, անգամը ևս մեզ գքաչալերեն ասելու համար, թե Աստված մեզի հետ է։ Ձի Աստված ընդմեզ է, որովհետև Աստված մեզի հետ է, ինչպես պիտի է Սեր Բողոս Արաքյալ, հետևաբար ով գրնա մեզի հակառակ կենալ։ Եթե Աստված մեր կողքին է, ոչ մահը, ոչ սուրը, ոչ դարաբանքը, ոչ նեղությունը գրնան մեզ սարսափեցնել, գրնան մեզ ահութողի մատնել, այնքան ադեն, որ եթե երբեք ունինք վստահությունը, ունինք հույսը, համոզումը և առավել ևս հավատարմությունը, որ Աստված իրապես մեզի հետ է։ Եվ հետևաբար, եթե երբեք մեզի հետ չէ, ահավասիկ առիթն է այս խաղաղական ժամերկության ընդմեջ են, խնդրելու Աստուծմէ, որ եղիր մեզի հետ։ Որտեղ մենք ամենօրյա կյանքը անցուցին գարանցին, ամենօրյա կյանքի մեջ եղած և հարուցված դժվարությունները և նեղությունները մեզ սարսափեցուցին, հետևաբար մեր խնդրանքն է, մեր աղոթքն է, մեր աղաչանքն է, որ լաս մեզի հետ։ Երկրորդ և ամենակարևոր գետը խաղաղական ժամերկության այս ընդմեջ են, գուքան մեր եկեղեցական հայրերը անգամը ևս մեզ մեր յուրականչուրին հիշեցնելու, թե ահավասիկ հասած է պահը, նախքան մեր գլուխները բարձին տնելու և ամենօրյա հոգնությունը, ամենօրյա դաղդուկը գարձեք բահմը կանգնեցնելու, եկեք խոստովանինք մեր մեղքերը, եկեք զղջանք, ինչ որ ըրինք, ինչ որ խորհեցանք, ինչ որ խոսեցանք, եկեք այդ բոլորը խոստովանինք անոր, որ ողորմած է, ամենախնամ է, սիրող, հոգացող, քուրքուրացող, երդնավոր հայրն է։ Երորդ, երբ այս անգամ գանցնինք հանգստյան ժամերկության, և այնտեղ մեր աղոտ մախտանքը գտարնա, ասելու համար, թե եթե երբեք հիմա հասած է պահը, որպեսի մեր այս ֆիզիկական մարմինները, մարմին կոչվածը հանգչի, և այդ պահուն մենք կսկսինք քունի անցնել քնանալու, սակայն երբեք չմոռնանք, որ մեր մտքերը և մեր հոգիները դագավին արթուն են, ճիշտ է ֆիզիկականը մտած է իր հանգիստին, բայց միտքը և հոգին արթուն է, հետևաբար այդ արթուն միտքը և հոգին թուն պահ է, պաշտպան է այն հրեշտակով, որ թուն ընդրաձես, թուն նշանակածես, որպեսի մեզ մեր յուրականչուրը ըստ այն պահպանվի այն աներևույթ թշնամի ընդեմ, որ այս անգամ պիտի փորձե խորհուրդներով, պիտի փորձե մեր մտքի ջամփով մեզ անգամը ևս ձուղակը սկել։ Եվ ի վերջո գավարդի հանգստանալ այս ժամերկությունը, երբ յուրականչուր հավատացյալի աղոտ կգտարնա, ամբողջ օրվան մը ընթացքին 24 ժամերու դևողությամբ, նաև ամեն մեկ ժամուն աղոտ արդասանել, աղոտ խնդրանք ներգայացնել, առաստված ներսես շնորհալի հայրավելին բարերով, և եզրագացնել յուրականչուր աղոտ կսելու համար, և ողորմյակ կո արարածոց,
եւ ինձ բազմամեղիս։ Եվ այս կանով գավարդե, որովհետեւ այս անգամ մեր հոգին, մեր միտքը եւ ինչու՞ չէ նաեւ մեր ամբողջ էությունը Աստուծո ձեռքերում մեջ դրած հանգիստ խաղաղ քունը քնանանք։ Եվ այս բոլորեն հետո, սակայն սիրելի ավդացիաններ, այսօր որպես միջինք, մանավանդ այսօրվան խորհրդածության հոգևոր պատգամի ընդհանուր վերնակիրը առնված է, որպես շարունակություն այն յուրականչուր դիրագիներուն, որ ասկի առած վշտահապար տեսակ, որուն շարունակությունն է, որով երկուքան ավելնալու այն հիմնական օղակները, որով պիտի գազմեն այն գեղեցիկ շղթան, մեզ պատրաստելու և թիմավորելու Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Եվ այդ երեք հիմնական և մնացյալ այդ օղակներն են Թադավորի գիրագին, Քալստյան գիրագին և Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ, որ ծանոթ է մեզ յուրականչուրին որպես զարգազարդի դոն։ Եվ անպայմանորեն յուրականչուր գիրագի իր մեջ ունի իր խորհուրդը, Թադավորի գիրագին իր մեջ կխտացնե աղոտքի կարևորությունը, սակայն աղոտքը, որ երբեք չցանցրանան, աղոտքը, որ հարադևը լա մեր կյանքի մեջ, որտեղ հաջող նաև իբրե մարդ արարածներ գտնանք եւս ցանցրանալ աղոտքեն, երբ այդ աղոտքը կգարձենք, թե անպատասխանի կմնա։ Հաջորդ գիրագին, որ Քալստյան գիրագի է, գպատրաստե յուրականչուր հավատացյալ թիմավորելու իր դերը, թիմավորելու իր փրկիչը Իսուս Քրիստոս, իր իսկ Քալուստով, եւ անոր շոշափելի արդահայտությունը կթարնա Երուսաղեմ հաղթական մուտքը, երբ այս անգամ նույն մեր դերը եւ փրկիչ Իսուս Քրիստոսը Իշուա վանագի վրա նստած հաղթական մուտքը կործեր։ Բայց այսօրվան երեկոյին համար ես կուզեմ ձեզ հետ կիսել այն թեպքը եւ թրվակը, որ միջանգյալն է ձագազարդեն ավակ շապատ եւ Քրիստոսի հարության դոնը, միջանգյալ այն թեպքը, ուր ավետարանիչները մեզի կներկայացնեն ասելու համար, երբ Քրիստոս հաղթական մուտք գործեց Երուսաղեմ, երեխաները, մանուկները գաղաղագային եւ գսեին, օրդնյալ է ան, որ դիրոջ անունովը գուքա, օրդնյալ է Դավիթի թագավորությունը, եւ ամիջապես հետո սակայն Քրիստոս կմտնե դաջար, որպես այնտեղ գադարե մակրակործումը դաջարին։ Թուրս վրնդե բոլոր անոնք, որոնք Աստծո դունը վերածած էին լումայապողության, Աստծո դունը վերածած էին վաճառականության, եւ Աստծո դունը թատրեցուցած էին աղոտքի վայր ըլլալու։ Բայց արդյոք ինչու է այս միջանգյալ թեպքը, եւ այսօր ինչ կուզե հիշեցնել մեզ մեր յուրականչուրին, երբ մեզ մեր յուրականչուրը մեծ պահքի, պահեցողության, աղոտքի այս ճանապարհորդության մեջ հետևյալ թասը եւ հետևյալ պատկանն է, որ մեզ պետք է քաղենք մենք։ Եթե երբեք մեր ամբողջ նպատակագետը կսկսի դեղեմը, սակայն հասնելու համար մինչև ոչ թե դեղմը, եւ այդ դեղը հաջող կռնալալ անորոշ, բայց հասնելու համար այն դեղը, որ ծանոթ է որպես մեր դիրոջ եւ փրկչին Հիսուս Քրիստոսի հաղթական հարության դոնը, հետեւաբար յուրականչուր հավատացյալ, երբ այդ ճանապարհորդության մեջ է մեծ պահեցողության, իր ամբողջ հերանգարը պետք է ելա, իր ամբողջ նպատակագետը պետք է ելա, ոչ թե պարզապես ավարտենք 40-օրյա պահեցողությունը այսինչ կամ այդինչ ուտելիքը չուտելով, այլ ընդհակառակը հասնենք այն գետին, ուր եւ նաեւ ուրախությամբ ավետենք եւ ասենք Քրիստոս հարյավ իմերելոց։ Սակայն նախքան Քրիստոս հարյավ իմերելոց ասելու այդ քաջությունը ունենանք, պետք է որ նախ Քրիստոս հաղթական մուտք գործե Երուսաղեմ։ Եվ ուր է այս անգամ այդ Երուսաղեմը, եթե ոչ մեզ մեր յուրականչուրին հոգիներեն ներս, որտեղ մեզ մեր յուրականչուրը ինք բոսարակյալի փարերով դաջար է Սուրբ Հոգին, մեզ մեր յուրականչուրը ինք բնակարան է Աստուծո, եւ հետեւաբար Քրիստոս ուրիշ դեղմը չեր տար, Քրիստոս օդար դեղմը չէ, որ գուզե մտնել,
այլ իր իսկ դունը գուզե մտնել, եւ այդ դունը աղոտքի դունն է, այդ դունը մեզ մեր յուրականչուրին հոգիներն են, եւ հետեւաբար եթե երբեք մենգս մեզ գտավանինք որպես քրիստոնյաներ, հետեւաբար մենք ալ պատրաստ լինենք աղաղակելու եւ սելու, օրդնյալ է ան, որ դիրոջ անունով գուքա, օրդնյալ է Դավիթի թագավորությունը, բայց եթե երբեք այս բոլորը գաղաղակենք եւ գսենք համարձակությամբ, ուրախությամբ, վստահ եղեք, որ երբ որ Քրիստոս հաղթական մուտք գործե Երուսաղեմ, այնտեղ նաեւ դերի պիտի ունենա մաքրություն, Քրիստոս պիտի մտնե դաջար, որպեսզի մաքրե մեզ մեր յուրաքանչյուրը, որպեսզի մաքրե այնտեղ ինչ որ գային, ինչ որ գան, հաջող առանց անդրադառնալու, այդ դաջարները մենք կրնայինք վերածել եւ կամ վերածածենք լումայափոխության, այդ դաջարները հաջող կրնայինք վերածել կամ վերածածենք այսպես ասած արևդրական կետրոններու, եւ հետեւաբար երբ որ Քրիստոս մուտք պիտի գործե, վստահ լինենք, որ այնտեղ մակրակորձում դեղի պիտի ունենա, բայց սիրելիներ, չվախնանք, Քրիստոսը թիմավորել է, չվախնանք, Քրիստոսը ընդունել է, ինչու, որովհետև Քրիստոս երբ որ մուտք պիտի գործե, այնքան ադեմ որ դակավի մենք կապրինք այս երկրավոր կյանքը, իբրև հեզ եւ խոնար արքա Իշու ավանագի վրա նստած, եւ ճիշտ ադորամար է որ Բողոս Սարակյալը գսե, այնքան ադեմ որ հիմա այսօր ժամանակն է, արիտն է, խոնարեցնենք մեր գլուխները, զղջանք, խոստովանինք մեր մեղքեր, եւ հանցնենք իրեն այն ճշմարիտ բժիշկին, ինչ որ դեղի պիտի ունենա տրանսպլանտ, որտեւ ինքը դագարանի մեջ Աստված հետեւյալն է, որ գսե, ձեր մեջ են պիտի հանեմ քարացած ձեր սրտերը, եւ անոր դեղ պիտի տնեմ մսեղեն սիրտ, անոր դեղ պիտի տնեմ փափախող սիրտ, անոր դեղ պիտի տնեմ սիրող սիրտ, հետևաբար մեծ բախյա շրջանը այն լավագույն առիթն է թիմելու թադավորին, արդար թադավորին, սպասելու իր քալուստը, բանալու մեր սրտերը, որտև այնտեղ պատրաստ կսպասե մեզ մեր յուրաքանչյուրը, մեզ մեր յուրաքանչյուրին հոգի թռները կթագե, եթե փացին ներս կմտնե։ Դեպաբար այսօր, այս երեկոյան, միջինքի այսօրվան, փանանք մեր սրտերը, չվախնանք փանալեն, որովհետև Եգովը դերը ինքն է, Եգովը այն դերն է, որ ոչ միայն կսիրե, այլ ինք սերը, այդ սերն է, որ կպաշխե, եւ այդ սիրո արդահայտությունը եղավ գրգելու իր միածինը, մեր դերը Եպրգի Իսուս Քրիստոսը, Դո որ յուրականչուրիս բահեցողությունը, յուրականչուրիս աղոտքը, ընդունելի լար Աստված, այնպես ինչպես այրի գնոջ աղոտքն էր թադավորին, եւ վստահ լինենք, որ Աստված պատրաստ է լսելու, Դո յուրականչուրի աղոտքը ընդունելի լա, բահեցողությունը ընդունելի լա, եւ պատրաստ լինենք թիմավորելու եւ քաջությամբ վգայելու համայն աշխարհին, Քրիստոս հարյավ իմերելոց, որտեղ նախ մենք հոգևոր հարությունն է, որ գաբրինք, եւ հետեւաբար չամճնանք այդ բոլորը վգայել է, եւ փառք տանք ամենասուրբ երրորդության, Հորը որդին եւ Սուրբ Օգնին, այժմ եւ միշտ, եւ հավիտյանս հավիտենից, ամեն։